Կարո՞ղ եք ասեն դուք եղել եք առաջնակից մեկնած հայերենի կուսակցության զորախմբի ղեկավարը, ասեք քանի օր եք մարտերին մասնակցել եւ ինչպիսի մարտերում թեշկետվում եք եղել մասնակցել։ Ուրեմն առաջինը ասեմ դզի ոնց է կազմավորվել, ինչպես է կազմավորվել հայերենիք զորախմբը։ Ուրեմն ես բացարձակ ոչ մի կապ չեմ ունեցել կուսակցության հետ, ծանոթ չեմ եղել գեներալ Վանեցյանին։ Ակին գեներիցս մեկը խորհուրդ տվեց, ասեց, որ այսպիսի զորախումբ է կազմավորվում ու անհրաժեշտ են զինվորականներ, որ օգնելու եւ այլ եւ այլ։ Ես եկա, ծանոթացանք ու Վանեցյանը առաջարկեց մնամ զորախմբում եւ դառնամ իր զորախմբի շտաբի պետը։ Այդպես ես ընդգրկվեցի զորախմբում, ստացել ենք զենքեր եւ ընդամենը 2 օր ունեցել ենք ժամանակ, որպեսզի անցկացնենք ստորաբաժանման ներդաշնակում եւ կառավարության ղեկավարի որոշմամբ անձնակազմին հատկացվել է ընդամենը 9 փամփուշտ, որը անհրաժեշտ էր այդ փամփուշտներով եւ զենքերը բերել մարտական կիրառման եւ անցկացնել որոշակի կրակային, որից հետո մեկնել ենք առաջնագից։ Ասեմ, դες հիմնական կազմը մեծամասնությունը դրանք պրոֆեսիոնալ պրոֆեսորա դասախոսական կազմից են, մի մասը Բաշտոյաններ են, այսինքն մոտ 60-70% մարդիկ առաջի անգամ են ընդհանրապես զենք բարձացնում, զենք վերցնում։ Եվ դուք պատկերացնում եք ինչ է նշանակում ընդամենը 9 փամփուշտ եւ մեկնել առաջնագից։ Ուրեմն ամբողջ մեր նյութատեխնիկական ապահովումը իրականացվել է գեներալ Վանեցյանի անձնական միջոցներով, ասեմ, որ պաշտպանության նախարարի հրամանով մենք ընդգրկվեցինք պաշտպանության նախարարի այն զորամասի կազմում, մեզ հատկացվեց 2 վաշտ, այսինքն մենք առաջի վաշտը դուրս եկանք 800 հոգի անձնակազմ եւ պլանավորված էր, որ մենք ինքներս մեզ փոխարինելու ենք, այսինքն որոշակի ժամանակ հետո մենք վերադառնում ենք եւ 2-րդ վաշտը գնում է փոխարինում մեզ։ Ուրեմն մեկնել ենք Արցախ, տեղավորվել ենք, մեզ դիմավորել են, տեղավորել ենք բազայում եւ անմիջապես հաջորդ օրը զորախումբը ընդգրկվել է մարտական գործողություններին Շուշի քաղաքի արբարձաներում։ Այն օրերն են, երբ թեժ մարտեր էին Շուշի։ Այո, այդ ժամանակ շատ թեժ մարտեր էին, շատ թեժ մարտեր էին։ Մենք ընդգրկվել ենք այդ մարտական գործողություններին, մի քանի օր հետո մեր զորախումբը պաշտպանական բանակի հրամանատարի հրամանով տեղափոխվեց մարտական գործողությունների այլ ուղղություն, այսինքն մեր զորախումբը ամբողջությամբ ենթարկվել է եւ կատարել է պաշտպանական բանակի հրամանատարի հրամանները։ Կոնկուրսը տեսեք Facebook-ում, այս սոցիալական ցանցերում շատ էին գրառումներ այն մասին, որ ոչ հագուստի, ոչ զենքի, ոչ ծննդի խնդիր է եղել։ Դուք օրեր առնակ թեշկետերում եք եղել, ի՞նչ խնդիրներ եք ունեցել, որ չի կարողացել պաշտպանության բանակը։ Ուրեմն ես կարամ ասեմ միայն մեր զորախմբին, մեր զորախմբը ամբողջությամբ ապահովված է եղել նյութատեխնիկական բոլոր միջոցներով, այսինքն եւ սննդի, եւ հանդերձանքի մենք բացարձակ խնդիր չենք ունեցել։ Մեկ միակ խնդիր եղել է, ստեղից ստանցել ենք ծանր զենքեր, որոնք մարտական գործողությունների ժամանակ մենք արդեն մի քանի անգամ, երբ որ ստացանք, դիմեցինք համապատասխան ծառայությանը, որպեսզի փոխեն ծանր զենքերը, որովհետև շարքից համարյա դուրս եկած էին, բայց մեզ հավաստիացրին, որ ոչինչ, դուք գնացեք, այնտեղ անհրաժեշտության դեպքում ձեզ կտրամադրեն։ Եվ ասեմ ձեզ իմանաք, որ մարտական գործողությունների ժամանակ պեկա ամենաֆաներ զենքերից մեկը, որ ունենք, որը իմիջայլոց իմ տղան էր, առաջին իսկ մարտից հետո դուրս եկավ շարքից։ Եվ ես հիշում եմ, տղաս լացելով աչքերի արցունքում վազում էր ստեից, այնտեղ ասում էր, ինձ զենք բերեք տվեք, ինձ զենք բերեք տվեք ու
մեր կողքը բանը Գորիսի ոստիկաններն էին եւ տեսան որ տղան լացում է ասին ապա ջանարի քեզ պեկա չունեն քեզ ավտոմատան գոնե մարտը մասնակցես ձևել եղա միչեվ ուրիշ պեկա արդեն բերին հասցրին ուզում եմ ասեմ որ դաժե տվա զենքերը որ մենք ստացել ենք մարտական կիրառման ժամանակ դուրս եկան ոչ պիտանի ուստի ես առաջարկում եմ մեր համապատասխան ծառայությունների ՊՆ-ի եւ ԳՇ-ի եւս մեկ անգամ վերանայեն առաջինը առաջնագիծ մեկնող անձնակազմի մարտական ներդաշնակման համար եւ կրակայինի համար հատկացվելի փամփուշների քանակը ինչպես նաեւ տրամադրել նորմալ զենքեր որպեսզի այո մարտի ժամանակ չփչանան շարքից դուրս չգան ես ճիշտ եմ հասկանում որ դուք օրական յուրաքանչյուրը հիմնական փամփուշ է ստացել այո այո այստեղ երբ որ մենք արդեն պետք է մեկնեինք Արցախ մեզ երկու օրվա մեջ տվել են ընդամենը 9 փամփուշ Դա արդեն դուք հարցը պետք է ուղարկեք եզև կոչված գերագույն գլխավորին, որի որոշմամբ հատկացվում զինվորին 9 փամփուշտ։ Բան Ղուկասյան, բանակը, զինվորը ինչպիսի բարոյական հոգեբանական վիճակում է եղել, որտեղ այսօր ենք նաև որ բարոյալքված է եղել։ Ուրեմն ասեմ ձեզի այն ստորաբաշանումները, որոնք մենք հանդիպել ենք, եղել են կողք-կողքին, բավականին բարձր տրամադրություններ են ուղեցել, բայց ես մենք հանդիպել ենք նաև զորակոչների, զորակոչով տարված զինծառայողների պայմանագրային ձև, որոնք չունեին հստակ հրամանատարություն, հստակ ղեկավարում, հստակ խնդիրներ, ցավալի էր, այսինքն ստեղի զորակոչով այն կմատով տարել են հասցրել ընդը եւ չեն հետաքրքրվել այդ մարդկան ճակատագրով։ Ուղղակի պետք է ասել շնորհակալություն պաշտպանական բանակի հրամանատարությանը եւ տեղային դաշտային հրամանատարներին, որոնք ինչ որ մի ձեւ աջակցում են այդ մարդկանց։ Այսինքն դա նույնպես պետք է մեր պաշտպանության նախարարությունը այդ հարցը ուշադրության կենտրոնում վերցնի։ Կարևորը այն չի մարդիկ հավաքես ու տանես այդ մարդկանց պետքա եւ սովորացնես կռվելը եւ ճիշտ կարողանաս խնդիրներ դնես նախորդին Փաշինյանը հայտարարեց որ այդ ստորագրությունը տվել այդ հայկի ստորագրությունն է որի դեմ հիմա պայքար են ապրում փողոցում այլ ելք չկար քան այդ ստորագրությունը գիտեք ես քաղաքականությամբ ընդհանրապես չեմ զբաղվել ես ավելի շատ ստեղ ձեզ մոտ եմ Նիկոլի այն հայտարությանը, որ Վանեցյանի զորախումբը թողել է մարտական դիրքերը եւ փախել։ Սա ինձ վրդովացրեց, ճիշտ է, ինչ վերադարձել եմ ես վատառողջեի բավականին բարձր ջերմաստիճան, հիմա էլ նույնպես ունեմ, ինձ վրդովացրեց այդ փաստը, որ ինքը ձեզ փրփուրը բերանին, դունչը ծռելով իր նման այդպես ագուլնը մաղձը թույներ թափում Վանեցյանի հանդեպ դա պահվաճի գերագույն հրամանատարի եթե դու ունես անձնական հակակրանք թշնաման կոնկրետ մարդու հանդեպ դու ոնց կարող ես ամբողջ մի զորախմբի վատաբանես դա քո զինվորներն են ախր մարդիկ զենք են վերցրել ու գնացել են կարևոր չի մի օր են կռվել կարևոր չի երկու օր են կռվել կարևոր չի Երանք մեկ ավելա կրակել, մեկը քիչ է կրակել, բայց դա քոզին որն են։ Դու պետք է ինքդ դուխտաս։ Ոչ թե սրիկայի պես կանգնես ու ամբողջ զորախումբը փնովես։ Ինչ վերաբերվում է, որ ինքը ասում էր, որ գեներալ Վանեցյանի զորախումբը փախուստի է դիմել շոշ գյուղի պաշտպանական դիրքերից։ Ասեմ դեզ իմանալ, որ շոշի գյուղից դեպի Կարմիր բազար ընկած հատվածում մեզ տվել էին պաշտպանության համար հատված ընդամենը հակառակորդից մի քանի 100 մետր հեռավորության վրա մեր զորախումբը բաժանվել էր 3 դասակի եւ ամեն օր մի դասակ իրականացնում էր
այդ դիրքերի պաշտպանությունը։ Դա որոշված էր տեղի հրամանատար գեներալ լեյտենանտ Լևոն Մնացականյանի հետ։ Ինքն էր հատկացրել տեղը եւ ինքը խնդիրները դրել էր։ Մենք իրականացնում ենք։ Եվ ամեն օր մենք մեր դասակներով մեկը փոխում ենք իրեր, իրար։ Երրորդ թե չորրորդ օրը մեզ միացրին Ղարաբաղից մի ջոկատ, որը ընդգրկվեց մեր զորախմբի կազմում։ Եվ խնդիր է դրվել, որ այդ ջոկատը նույնպես պետք է իրականացնի հերթապահություն մեզ հետ։ Եվ այդ օրը, ասես ասած Չարաբաստիկ Նիկոլի օրը, այդ խումբ ջոկատը եւ մեր զորախմբից ընդամենը 5 զինծառայող ընդգրկվել էին մարտական հերթապահության։ Ընդամենը 5 զինծառայող մեր ամբողջ զորախմբից։ Քանի զորախմբ։ 800 հոգի մարդ։ Ուրեմն գիշերվա կես զանգեցին, հայտնեցին, որ դիրքերը լքել են։ Բարձրացան, գնացին եւ տեսանք, որ այդ զորախումբը, որը այդ ջոկատը Ղարաբաղի թողել դիրքերը իջել է։ Այո, մեզ կսված այդ ջոկատը, թողել դիրքերը իջել են ներքև։ Եվ մեր 5 զինծառայողները մնացել էին մեն մնանք վերև։ Եվ գեներալ Մնացականյանը իր տղաների հետ գնացել էին, այդ տղաներին իշեցրել էին։ Եվ Վանեցյանը, երբ հարցրեց դրանց հրամանատարին եւ նույնն էլ Մնացական Լովը, ասեց, ինչի՞ է դիրքերը թողել, իրաց հրամանատարը շատ հստակ պատասխանեց, որ նկատեցինք թուրքերի կուտակում եւ թողեցինք դիրքերից իջանք։ Հաջորդ օրը առավոտյան հերթափոխի ժամանակ ասեմ, որ մենք թողել էինք մեր բոլոր ծանր զենքերը դիրքերում։ Հաջորդ օրը մեզ դրվեց լրիվ ուրիշ խնդիրներ, բայց մեր ծանր զենքերը մնացել էին դիրքերում։ Եվ Վանեցյանը ասեց, Վաչիկ ջան, ասեց, բարձացի տես, եթե հնարավոր լինի, անպայման այդ զենքերը վերցրեք, որոնք մենք թողել էինք այնտեղ ՊԿ, գրանտամյոտ եւ նռնակներ եւ այլ եւ այլ։ Ուրեմն ես բարձացա շտաբ գեներալ Մնացականի, ասես ես խնդիր կա, Մնացականն ասեց, որ ինքը այդ դիրքերը մեր կողքից բավականին նռնակների զապալներ էր, վզրիչատները հավաքել, ասեց, այնտեղ ասեց անցնելուց, ասի մեկ էլ այնտեղ զենքեր ունենք, ասի ուզում եմ բարձանամ այնտեղ, ոնց է իրավիճակը, ասես շատ նորմալ, հանգիստա կարաս բարձրանաս, բայց պետք է լինես զգուշ։ Իսկ կողքերի վերևի մյուս ջոկատները արդեն իջել էին, վերևում էլ մարդ չկար, ոչ մի ձևի պոստերում մարդ չկար, եւ բոլորը գտնվում էին այդտեղ շտաբի մոտ, այնտեղ իրանք ասին մոտիկացան, ասին հրամանատար մի բարձացի, որ հետո արդեն թուրքեր ընդեղ են, բայց գեներալը վստահեցրեց, որ մարդ չկա, նորմալ է, եւ ես վարորդի հետ բարձացանք մեր այդ դիրքերը, շատ հանգիստ բարձացանք, նորմալ, ճիշտ է, մի քանի անգամ մինամյոտից կրակ արձակեցին, բայց դա նորմալ էր։ Բարձացանք պոստերը եւ սկսեցի հավաքել այդ ամբողջ մեր զենք զինամթերքը։ Եվ այդ կանձևներ, որ մեր Վիլիսի բենզինը վերջացավ, մեր բախտը բերեց, որ դիք պետք է իջնեինք, եւ իջնում ենք դանդաղ, եւ 4 կողմից արդեն ամբողջ կրակային մի մեծ պատոկ մեր վրա էր ուղված։ Ինչ եմ ուզում ասեմ, Նիկոլ, այդ պոստը, որ դու ասում ես, մենք դիրքերից փախել ենք, մենք չենք փախել այդ դիրքերից, այդ դիրքից ամենավերջինը իջել եմ ես, իսկ մեր զորախումբը չի դասալքել, ուղղակի եթե դու ունես անձնական ճշտամանք մարդու հանդեպ, մի վարքաբեկի մի ամբող զորախմբի, եթե դու ունես աղբյուրներ Արցախում, եթե դու կարողանաս զանգես գեներալ Մնացական եւ ինքը մեծ պատիվ կհամարի ընդհանրապես քեզ այդ զրուցելու, ինքը ամբողջ ասածը քեզ պատվերջիտ կանի, այսինքն կասի ոնց եղելա, ինչ կա։ Իսկ անիմն մեղադրում է։ Այո, դա անձնական ճշտամանք, որը ուղղակի ինքը չի գիտակցում, որ մեղադրելով գեներալին մեղադրումա մի ամբողջ զորախում։ Հիմա ասեմ ձեզ ավելին, մենք այնտեղ ունենք բազա, մենք ունենք անձնակազմ այնտեղ դեռ, մենք եկել ենք, որ ես պետք է երկրորդ վաշտը տանեմ այնտեղ, բայց համենայն դեպս էլի կգնանք,
էլի կգնանք, որովհետև դա մեր հողն է, դա մեր պարտքն է, մենք կռվել ենք մինչև վերջ։ Գիտեք ինչ, դա դավաճանություն է, ես չեմ կարող ասեմ, խոսքեր չեմ կարող գտնեմ, որովհետև այդ հողում զոհվել են իմ երկու եղբայրներս, իմ փոքր եղբայրս և մեծ եղբայրս։ Այդ հողը իմ համար շատ թանկ է։ Ես թոշակառու իմ տղային վերցրել եմ, իմ եղբորիս տղային վերցրել եմ, գնացել ենք այդ հողի համար կռվենք, պաշտպանենք, դրա համար ինձ համար շատ ցավ է։ Ես ուրեմն շատ հետաքրքիր էր, դիրքերում կանգնած ենք գիշերը, այս փոքր տղաս նայում ենք դեպի Շուշի, մենք գտնում ենք Շուշի բերդից, մի քիչ ես կոմ տակը, ոնց էին ստրիկանները, թուրքերը, ամբողջ գիշերը հրթիռակոծում տարբեր տեսակի ռակետներով, արկերով Շուշին, տաս փաթաթվել, լացում ասում պապասում, միթե կարան այդ ձև բարբարոսներ լինեն, ասում ավերին այդ գեղեց քաղաքը, ինչպիսի պետք է լինի բարբարոս։ Ես արդեն պատկերացնում եմ, որ Նիկոլի ստորագրությունից հետո այդ սրիկանները ինչի վերած են մեր այդ բոլոր քաղաքները, ոչ միայն Շուշին, այլ նաև մյուսները։ Ցավ եմ ապրում, ցավ։ Պարոն Ղոկասյան, տեսեք, դուք ասում եք, որ զենքի որոշակի խնդիր ենք ունեցել, փամփուշներ են քիչ եղել եւ այլն։ Չէ, ուրեմն փամփուշները այստեղ խոսքը վերաբերում մեր այստեղ ներդաշնակում անցկացնել, այսինքն հրաձգարանում, երբ որ մենք մեկնեցինք այնտեղ, տեղի հրամանատարությունը մեզ խնդիր չկար, մեզ ապահովեց համապատասխան քանակի։ Այո, մեզ տեղի հրամանատարությունը ամեն ինչ ապահովեց։ Իմ ասածը նա էր, որ այստեղ պետք է պատրաստես մարդուն։ Մեր բախտը բերել է, որ ասենք գեներալը մեծ հարգանք ունի, Վանեցյանը մեծ հարգանք ունի պաշտպանական բանակում և ընդառաջում են իրան ամեն հարցով։ Ուստի մենք իր այդ հարգանքի շնորհիվ ապահոված ենք համապատասխան քանակի զենք զինամթերքով։ Մենք կարող ենք Շուշին պահել կռվելով, դիմակայելով։ Գիտեք ինչ, եկեք թողենք այդ հարցը հետո։ Անպայման մի օր կլինի, երբ որ կլինի վերլուծություն, ինչի եւ այլն եւ այլ, այս ամեն ինչը տեղ ունեցավ, կգա դրա ժամանակը եւ մարդիկ, որ մասնակցել են, ով որ որոշակի առնչություն ունեցել, կկատարեն համապատասխան վերլուծություններ։ Հողոցում հիմա պայքարը այդ 17 կուսակցություններ են հավաքվել, երթով կառավարություն, այնուհետև ազգային ժողով են, ժողովի դիմացը հիմա, Պանջմեն Փաշինյանի հրաժարական է, սրա վերաբերյալ ինչ կարող եք ասել։ Ուրեմն ասում ես ինքս մի քիչ առաջ մասնակցել եմ այդ հանրահավաքներին, ասեմ ձեզ, որ ընդհանրապես ասեմ մի բառ, մի երկու բառ, որը Վանեցյանը շփելով այս կարճ ժամանակահատվածում, ասեմ ձեզ, որ մարդկանց մոտ շատ այդ Նիկոլի մի խումբ համակերների մոտ բավականին ագրեսիվ պահված կա գեներալի հանդեպ։ Ես ձեզ ուզում եմ ասեմ, որ ժողովուրդ ջան, բավականին հրաշալի անձնավորություն է, ինտելեկտ, ադեկվատ, ճիշտ եւ ժամանակին որոշումներ ընդունող մտածող զինվորի համար ես ավելի շատ կգերադասեի ունենայի իր նման վարչապետ, գերագույն գլխավոր հրամանատար, քանի թե ինչ որ հոգեկան անհասկանալի խառնվածքով, պահվածքով ոչ ադեկվատ մեկը։ Ես ցավ եմ ապրում։ Գիտեք ինչ, ես չասեցի ում եմ տեսնում, ես ուզեցի ասեմ, որ ցանկություն կլներ երկիրի ղեկավարը լիներ այդպիսի մարդ, որը ճիշտ է գնահատում իրավիճակը, որը մտածում ազգի մասին, ոչ թե իր անձնական ամբիցիաների համար, այլ մտածում է և այսօրվա և վաղվա և ապագայի սերունդների մասին։ Դուք չեք պատկերացնում այդ իր ստորագրության փողերը հանձնելով ինչ կատաստրոֆիկ վիճակում ենք հայտնվելու։
մեր ամբողջ Հայաստանը։ Ժողովուրդը եւս շոկի մեջ էր, կարելի ասել, դատելով հարցումների սոցիալական ցանցերի ձեր ծրագրումից հետո։ Ինչ է ձեզ թվում եւս ժողովրդի մեծ մասը այս պայքարին կմիանա եւ Փաշինյանը։ Գիտեք ինչ, պարտավոր է։ Պարտավոր եմ ես ասեմ ձեզ, ես ընդհանրապես ոչ մի անգամ չեմ մասնակցել ոչ մի հանրակրվեների, ոչ մի կուսակցական գործողությունների։ Ուղղակի ժողովուրդը պետք է մասնակցի, պետք է այդ պայմանագիրը չեղարկվի։ Գոնե չեղարկվի այնպիսի կետեր, որը խայտառակությունն է։ Եթե ինքը ծնկի է իջել Թուրքիա առաջ, չի կարա պարտադրի մի ամբողջ ազգ անի նույնը։ Դա ուղղակի վայել չի մեր ժողովրդին, մեր ազգին։ Ուղղակի դեռ ժամանակ կա շտկել որոշ դրույթներ։ Ես հասկանում եմ, պատերազմական իրավիճակը շատ ծանր է, շատ ծանր է։ Ես հավատում եմ գլխավոր շտաբի պետին, ես իրան համարում եմ շատ մտերիկ մարդ, ես իրան համարում եմ շատ պատրաստված ու շատ գրագետ եւ ամեն ինչին տիրապետող գեներալի, եւ իր ամեն մի խոսքը ես ընդունում եմ, որ իրոք այո, այդպեսին է, բայց կարելի է որոշակի դրույթներում կատարել դեռևս փոփոխություններ։ Օրինակ Գասպարյանն էր ասել, որ իր առաջարկությամբ, օրինակ Գասպարյանը, ես լավ, ես հասկանում եմ ինքը ինչ ասել, ուղղակի այդ է խեղաթյուրել ես ամեն ինչը իր քմաճուկներով։ Փաշինյան, այո, շատ լավ, Ռոդասյան, շնորհակալ եմ հարցազրույցից։ Խնդրեմ, խնդրեմ։ Ուրեմն եւս պայքարի, եւս մեկ անգամ ուզում եմ ասեմ, որ ժողովուրդ ջան, չհավատակ այդ հիմարի խոսքերին, որ Վանեցյանի զորախումբը թողել, փախել է, չկա այդպիսի բան։ Իսկ ում որ հետաքրքրում է, կարող է իմ ամբողջ այս ինֆորմացիան, որ ես ձեզ ասացի, ճշտի Արցախի հրամանատարությունից, հանձինս գեներալ Լևոն Մնացականյանից։ Մի հավատացեք այդ մարդուն, դա ինքը իր անձնական վրեժ խնդրությունն է իրականացնում, որը ես համարում դա շատ սխալ։ Խնդրեմ։